Parkı pativ zinvornerin, մեր քաջարի տղաներին, եղեք տոկուն, եղեք կանգուն եւ մեզ բերեք ուրախություն։ Այսօր հայոց բանակի 32-րդ տարին է։ Բանակին կմաղթեմ զորություն, բանակին կմաղթեմ բարգավաճում, կմաղթեմ խաղաղություն, հզորացում միայն։ Բանակին մաղթումը որ հզորանա, բանակը ամրապնդվի վերջի տարիների իրադարձություններից հետո եւ բանակի զինծառայողների ոգին էլ ավելի ոգեշնչվեն եւ հզորանան։ Կմաղթեմ բանակին, որ շուտով նորից վերականգնվի, ոնց որ առաջ էր եղել, եւ ուզում եմ վերջապես տեսնել էլի այդ հզոր բանակը, որ ունենք, ու ցանկանում եմ մեր զինվորներին, ամբողջ սպայական անձնակազմին ամուր լինեն եւ հավատան, որ ամեն ինչ լավ է լինելու։ Բանակին ամրություն ամենակարևորը գաղափարապես, որովհետեւ ինչպես ասում է իմ սիրելի գործիչներից մեկը, ասալայի անդամ Վազգեն Սիսլյանը, եթե գաղափարապես մարդ պատրաստ է, երբ թե գիտի ինքը դեպի ուր է գնում, զենքից կռվել սովորեցնելը ընդամենը 2-3 օրվա գործ է։ Այնպես որ ես ուզում եմ, որ հոգեպես ուժեղ լինեն մեր զինվորները ու պատրաստ ամեն ինչի։ Նույն բանը կցանկանամ մեր զինվորներին, կարևորը ամուր լինեն ու Աստված բոլոր զինվորներին պահապան թող լինի։ Դե մաղթում ենք, որ մեր բանակը լինի անկոտրում, ինչպես միշտ է եղել, եւ ուզում ենք, որ զինվորները ամփորձանք վերադառնան իրենց ընտանիքներ ու ոչ մի մոր աչքեր թաց չմնա։ Ունեք ծանոթ ծառայող։ Չէ, բայց եղբայրս շուտով մեկնելու է, այսինքն եղբայրներս ավելի շուտ։ Նաեւ ծնունդի օրն է։ Շնորհավորում ենք։ Բանակին հաղթանակ միանշանակ։ Բայց խաղաղություն էլի առաջ երթին։ Հաջողություն ու հաղթանակ։ Շտապում ենք։ Բանակին մաղթում եմ աշխարհի բոլոր բարի առավոտները լինեն, բարի ծառայություն լինի, խաղաղություն լինի, այդ խաղաղ երկնքի տակ մեր երեխեքը, ինչ ասեմ, իրենց պարտականությունները կատարեն հայրենիքի նկատմամբ, միշտ առողջ լինեն եւ պահեն մեր սահմանները։ Ուժեղ բանակ մեզի, լավ բանակ, հա։ Ինչոր բան դիշեք։ Ես պատերազմի մասնակից եմ։ Շնորհավորում եմ բանակի տոնը, ցանկանում մեր զինվորներին առողջություն ու հաջողություն։ Թո ժամանակին գնան, ժամանակին հետ գան։ Ցանկանում եմ ուժեղանա մեր բանակը եւ ներքին արտաքին թշնամիների դեմ պայքարի։ Ուղղակի խաղաղություն երևի։ Երեխեքը գնան, ողջ վերադառնան ու մեզ լավ պաշտպանեն։ Կմաղթեմ, որ մեր զինվորները լինեն ամփորձանք, առողջ եղանակային պայմաններից ելնելով, թե ցուրտ ապոստերում պայմաններ միգուցե վատ են, մաղթում եմ իրենց քաջ առողջություն, խիզախություն, բանակին էլ, որ լավ նոր զենքեր ձեռք բերեն եւ ամեն ինչին մենք պատրաստ լինենք։